Սրանց զրուսը միլ է, սրանց զրուպե վալիս է։ Բժիշկներն անմիջապես մեզ հանգստացրին, ստուգեցին երեխաներին նրանց դրությունը, հասկացան, ում կարող են տարհանել։ Մեր բուժքույրերը մեզ հետ էին այդ ընթացքում, անընդմեջ երեխաների հետ էին։ Հետո կամավորները եկան, ջուր ու սնունդ բերեցին։ Մենք դեռ սպասում ենք թեստերի արդյունքներին։ Որդիս լեյկեմիա ունի, արյան քաղցկեղ, սա նշանակում է մշտական քիմիաթերապիա և արյան փոխներարկում պիտի ստանա։ Она особо не ощущала, потому что она была после наркоза. У нас была пункция до этого, мабуть. Մեր Պոլինան քնած էր, նա ընդհանուր անզգայացման տակ էր, մի թույլ պայթյոն եղավ, հետո ուժեղը, պատերը դղրդացին։ Նա սպալա պսլի նարկոզո, ի բուվ զրիվ տկի նվելիկի, ապոչմ բուվ դուժը հուչնը, ի տակ ստինը դուժը զստճալը։ Մինչ Պոլինան քնած էր, մեզ ինչ-որ ապահով տեղ տարան, նրան պարկեցրին, շոկի մեջ ենք, հոգեպես սպառված։ Մենք պրոստո ոչինչ ուստալի, էմոցիոնալնա։